Այսօրվա մեր հանդիպման նպատակը քննարկում անցկացնելն է եւ ձեր յուրաքանչյուրի առաջարկները հավաքագրել, որը վերջում մենք կներկայացնենք հանդիպման ամփոփագրի տեսքով։ Մեր քննարկմանը մասնակցում են Շահումյանի, Գետաշենի, Գարտմանի, Արցվաշենի, Արցախի եւ Մայր Հայաստանի Սփյուռքի մյուս վայրերից մեր հայրենակիցներ, որոնք մտահոգ են մեր այս խնդիրներով եւ ամեն մեկը իր ջանքը այսօր միևնույնն է ներդնում է այս կամ այլ կերպ։ Իրոք Տիկին Մարիամը ասաց, որ փոխվում են սերունդները, հեռանում են մեր մեծահասակները, մեծերը, գալիս է նոր սերունդ, նոր սերունդը ցավոք չի տեսել մեր հայկական հյուսիսային Արցախը իր հայկական տեսքով, սակայն նրանք փորձում են լրացնել այդ բացը, փնտրում են ինֆորմացիա, անընդհատ մեր հետ կապի մեջ են մտնում։ Մեր էջը, ի դեպ, այս վերջին 1-2 տարում ինքը մոտ 2000 հոգուց արդեն դարել է մոտ 18000 հետևորդ ունենք, ու մեծածավալ ընդեղ ինֆորմացիայի հոսքեր արդեն մեր էջում կատարվում են։ Հետաքրքիր է նոր սերնդի մեջ նաև հետևյալ շերտը, ովքեր 2 տարի շարունակ տեսնում են մեր հյուսիսային Արցախը մռավի փեշերից, ծառայելով հայկական բանակում ելնիկներ մեր զորամասում։ Նրանք բոլորը ծառայության ընթացքում երթվում են մի օր ոտք դնել հյուսիսային Արցախ, որը արդեն 30 տարի սպասում է իր ազատագրմանը։ Ինչ առաջարկներ ունեմ ես։ Առաջինը դա մեր բռնազավթված հայկական երկրամասի ներկայացվածության եւ հարցը ավելի հնչեղ դարձնելու համար կարծում եմ պետք է ինքնակազմակերպվել եւ տալ կազմակերպչական բնույթ։ Կլինի դա միություն, հասարակական կազմակերպություն, թե մի այլ ձև։ Այդ կառույցը պետք է լինի ընդգրկուն, չսահմանափակվի միայն մեր հյուսիսային Արցախի նախկին եւ ներ բնակիչներով եւ նրանց ժառանգներով, պետք է ընդգրկի Սփյուռքից, հայրենիքից տարբեր վայրերից։ Այդ կառույցը պետք է օրինակ մակրագրի ճշգրտի հյուսիսային Արցախում անհայտ կորածների, զոհված զինվորների եւ խաղաղ բնակիչների անունները, նրանց դեպքերի մանրամասները։ Մենք նաեւ հիշում ենք, որ նախկինում ունեցել ենք Գարտման, Շահումյան, Գետաշեն եւ մյուս հայրենակցական միությունները, որոնք կարևոր գործ են արել թե ինքնապաշտպանության օրերին, մեր հայրենիքի անկումից, բռնազավթումից հետո։ Այսօր մեր հանդիպմանը ներկա են այդ միությունների նախկին անդամները եւ նրանք իրենց խոսքը եւս ուղեն մեզ։ Նախկինում մենք ունեցել ենք հրատարակող պարբերականներ թերթերի տեսքով, Գարտման թերթն եղել, Մռավի ղողանջները, եւ դրանք այսօր արդեն չեն հրատարակվում, արդեն որոշները 1-2 տարի, եւ պետք է զբաղվել դրանց վերականգնումամբ կամ նորերի ստեղծմամբ։ Այդ նոր տարբերականները կարող են լինել միայն օրինակ էլեկտրոնային տարբերակով, որպեսզի հասանելի դառնան մեր աշխարհասփյուռ մյուս հայրենակիցներին։ Նաև առանձին խնդիր է, մեր հայրենակիցները աշխարհի տարբեր վայրերում հրապարակում են գրքեր, նվիրված մեր հյուսիսային Արցախի պատմությանը, անկմանը, պատճառներին, դրդապատճառներին, ներկա իրենց ապրուստին։ Լավ կլիներ, որ այդ գրքերը եւ հոդվածները մենք կարողանայինք հավաքագրել մի տեղ եւ ստեղծել շտեմարան ու տարածել գրադարաններով, օրինակ։ Երրորդ կետը, որ ես առանձնացնում եմ, դա ինֆորմացիոն պատերազմի դիմագրավումն է, որը կատարվում է ամեն օր։ Մենք տեսնում ենք, որ մեր բնակավայրերը այսօր անվանափոխվում են։ Արդեն դժվար է քարտեզների միջոցով տարբերակել, թե նախկին մեր շեներից ո՞ր շենը հիմա ինչ անուն ունի։ Դրան զուգահեռ քարտեզներում ադրբեջանցիները կազմակերպած ջնջում են մեր պատմամշակութային կոթողների նշումները, նրանց անվանումները, վերածվում են հայկական հետքը թե իրական հողի վրա։ Մեր եկեղեցների ներկա տեսքը մենք ամեն օր տեսնում ենք իրենց էջերում, և վիրտուալում են նաև նրանք ամեն ինչ խեղաթյուրում։ Պետք է ինստումը ստեղծել խմբեր, որոնք պարբերաբար կվերախմբագրեն մեր տեղանունները, կտեղադրեն այնտեղ մեր պատմական արժեքների չավիրված տեսքի սկզնական նկարները և հայկական անունները։ Դա վերաբերվում է նաև Վիկիպեդիայում հրապարակվող հոդվածներին։
Ինձ թվում է կարելի է նաև ստեղծել YouTube-յան ալիք, որտեղ կհավաքագրենք մեր հայրենիքի անցյալին և ներկային վերաբերող նյութեր, ֆիլմեր, հարցազրույցներ կվերցնենք, օրինակ բռնագաղթի ենթարկված և օրորի պակասող մեր հայրենակիցների հետ, կվավերագրենք նրանց փաստերը, որպեսզի դրանք օգտագործվեն պատկան մարմինների կողմից։ Լավ կլինի, եթե մենք մեր պահանջները հասնենք նաև պետական մեր պատասխանատուողակներին, Հայաստանի Արցախի օրինակ արտաքին գործերի նախարարություններին, ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովների հետ փորձենք կապ հաստատել և համագործակցել, դիմենք ինչու չէ նաև օտարերկրյա դեսպանատներին։ Մի քանի տարի առաջ այդպիսի պահանջ կար, որ Մինսկի խումբը փաստահավաք խումբ ուղարկի Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության բռնազավթած տարածքներ, Շահումյան, Գետաշեն, Արծվաշեն։ Օրինակ կարծում եմ կարելի այդ պահանջը նորից վերակենդանացնել, որպեսզի նրանք այդ փաստահավաք խումբը գնա մեր տարածքներում ուսումնասիրի, թե ինչ վիճակում են մեր մշակութային արժեքները, մեր բնակավայրերը։ Մյուսը, ուզում եմ մասնավորապես հիշեցնել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակմանը մասնակցել է նաև Հուսիսային Արցախի մեր հայրենակիցները։ Այդ հանրաքվեին մասնակցել են մեր հայրենակիցները և Արցախի Հանրապետության անկախտելի մասն են հանդիսանում մեր շրջանները։ Այսօր բռնազավթված են և մենք լսում ենք, որ եթե ինչ-որ ժամանակ պետք է լինի նոր հանրաքվե կամ չգիտեմ ինչ-որ նոր քվեարկություն, ապա մեր բռնազավթված հայրենիքի բռնագաղթածները և նրանց ժառանգները ինձ թվում է անպայման պետք է մասնակցեն այդ նոր հանրաքվեին, եթե պետք է նա կայանա։ Թող արդեն կազմակերպիչները կորոշեն ինչպես։ Մյուսը, ես կարաչարկեի օրինակ նաև դատական հայցեր հարուցել ԽՍՀՄ օրոք կոլցո օպերացիայի դեռ ողջ մնացած կազմակերպիչների նկատմամբ, որոնք զրկել են մեզ մեր բնորանից։ Կարելի է խնդիրը տանել նաև միջազգային դատարաններ, այստեղ ևս ինձ թվում է պետության աջակցության կարիքը կա։ Ես էլ փորձեմ ամփոփել, մի քանի օր առաջ նորից կայացել է նմանատիպ օնլայն հանդիպում, քննարկում փաստականների իրավունքների արդյունավետ և հարատև պաշտպանություն Հայաստանում անվանումով, եղել է դա առցանց համաժողով, որտեղ արդյունքում առաջարկվել է ձևավորել հայ փախստականների հարթակ, որի նպատակն է փախստականների առջև ծառացած խնդիրների միասնական լուծումը և ապագային միտված քայլերի ձեռնարկումը։ Ինձ թվում է կարելի է միանալ նաև այդ հարթակին և այդ հարթակում փորձել միատեղել մեր ընդհանուր ջանքերը։